Արա Գևորգյանը ինքնատիպ եւ յուրովի մտածելակերպ ունեցող կոմպոզիտոր է։ Նա առաջին անգամ Հայաստանում կարողացավ սինթեզել էլեկտրոնային գործիքը, սիմֆոնիկ ֆիլհարմոնիկ նվագախումբը եւ ժողովրդական գործիքները։ Շատ դրական կարծիքի եմ Մարայի մասին, շատ եմ հարգում իրան եւ իր երաժշտությունը եւ իր ստեղծագործությունը եւ իր իմպրովիզացիան։ Ասենք ես նվագել եմ Michael Bruckett, Kronos Quartet-ի հետ, Lionel Richie-ի հետ եւ այլ շատ մարդկանց հետ եմ նվագել ֆիլմերի մեջ, բայց իրանք օտարազգ են, իրանք միգուցե այդքան հարազատ չզգան մեր երաժշտությունը, ինչ որ զգում է Արայիկը։ Ես շատ հույսեր եմ կապել իր հետ եւ շատ հավանում եմ իր երաժշտությունը։ Արա Գևորգյանը ոգևորում է մեզ աշխատել, ինձ անձամբ որպես ռեժիսոր, օպերատոր, մի խոսքով ֆիլմեր, փոքրիկ կարճ-կարճ ֆիլմեր ստեղծելու համար նրա երաժշտությունը անզուգական է։ Քեզ հավանում հենց սկզբից, երբ մենք ծանոթացանք, չեմ մոռանում մայրիկիդ, քո տաղանդը գալսար քո մայրիկից, լսեցի քո երաժշտությունը, նոր ցույցեր, արդեն վաղուց գիտեմ, գնահատում եմ, արժանես քո հույսի, քո տաղանդը եւ խելոքությունը, բարիությունը անսպար է։ Դու ունես հիանալի այսօր եւ հավատովա քո փարդում բաղան։ Մերսի Արժան, շատ ապրես, շատ ապրես, ուջի ակույն հակական երաշտյան տարածոն իրիս մեկնստուն, ուջի ակույն։ Կոմիտասը մշակման ենթակա չէ, չնայած կան որնակ Արա Գևորգյանի մանրը մշակումները հաջող են, բայց կչել են դա մեջ մասնագիտացված։ Սա երևույթ է մեր հայ երաժշտական կատարողական արվեստում եւ այս երևույթը հեղինակը Արա Գևորգյանն է։ Համադրել ժողովրդական երաժշտությունը սիմֆոնիկ հնչեղությամբ, երգչախումբ եւ ժողովրդական գործիքներ, էլեկտրոնային ժամանակակից գործիքներ, այս սա նոր մտածողություն է հայ երաժշտության մեջ եւ կարծում եմ իր բավական ամուր հիմքն է դրել այս ժանրում։ Արա Գևորգյանի վստահորեն կարող եմ ասել ստեղծած ժանրը, այս ժանրի հիմնադիրը ինքն է, և ամենայն գովասանքի երաժանի ինքն է։